21-ամյա վենեսուելացի միգրանտի համար Կոլորադոյի Դենվերում շրջելը շոկ է։ Նա ժամանել է ընդամենը 2 օր առաջ Հարավային Ամերիկայից, երկար ճամփորդությունից հետո։ Դենվերը շատ ցուրտ է, չափազանց շատ։ Ես հագել եմ 3 բաճկոն եւ 4 վերնաշապիկ։ Երիտասարդը վերջին շաբաթների ընթացքում ավելի քան 1500 միգրանտներից մեկն է, որոնք ավտոբուսով մեկնել են Դենվեր, ԱՄՆ Մեքսիկա սահմանից մոտ 1000 կիլոմետր հյուսիս։ Ես օրերով անցնում էի ջունգլիներով, առանց ուտելու, առանց հագուստի, առանց ցնցող ընդունելու, առանց քնելու։ Դե ես քնել եմ փողոցներում։ Ըստ քաղաքապետի, քաղաքը 2 միլիոն դոլար է ծախսել նրանց խնամքի համար։ Քաղաքապետը արտակարգ դրություն է հայտարարել եւ բացել ժամանակավոր կացարաններ, որոնք հատկապես անհրաժեշտ են հիմա -25 աստիճան ջերմաստիճանի պայմաններում։ Ես խնդրում եմ կոնգրեսին եւ վարչակազմին գործել արագ։ Մեզ այսօր անհրաժեշտ են համարձակ միջանկյալ քայլեր, բայց նաեւ պետք է երկարաժամկետ ռազմավարություն, ծրագիր եւ քաղաքականություն ներգաղթի շուրջ։ And policy around immigration. Եղանակը եւ տոնները ստիպել են ոչ առևտրային կազմակերպություններին օգնության ջանքեր գործադրել։ Ընդամենը 1 երեկոյի ընթացքում 6 բեռնատարներ լցվել են Դենվերի բնակիչների նվիրատվություններով։ Լավ չէ, որ այդքան մարդ է գալիս, բայց դա նաեւ ցույց է տալիս, թե ինչ է կատարվում աշխարհում հենց հիմա։ Դենվերում միգրանտների մեծ մասը վենեսուելացիներ են, որոնք փախչում են իրենց երկրի տնտեսական ճգնաժամից։ Ես գիտեմ, որ այժմ մեծ ուշադրություն կա վենեսուելացիների վրա, ովքեր փախչում են այնտեղից, բայց արդեն տասնամյակներ շարունակ մենք խնդիր ունենք Հոնդուրասի, Գվատեմալայի, Սալվադորի, նույնիսկ Մեքսիկայի հետ։ Այդ երկրների տնտեսական եւ կայունության գործոնները չեն փոխվում այն աստիճանի, որ կասեցվի միգրացիայի ալիքը։ Նրանք, ովքեր ցանկանում են դադարեցնել միգրանտների հոսքը Ամերիկա, ահա զանգում են Դենվերի նման քաղաքներում տիրող իրավիճակի մասին։ We don't have infinite resources. Մենք անսահման ռեսուրսներ չունենք, հակառակ դեպքում խնդիրը չէր լինի։ Ընդամենը 1 գիշերվա ընթացքում Դենվերը ժամանել 175 միգրանտ։